գրվի նա սկսում է։ Ով գրվի սկսում է։ Ով գրվի սկսում է։ Գնաց։ Սկսիր։ Փոքրիկ սփյուռ քահայը։ Վեր։ Վախից չի շիկարեց տակը, երբ նրան անսպասելի ասեցին. Բարի տուն! Okay. Ո՞չ վախեցար բեր։ Չէ, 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 չէ։ Ոնց է կոչվում այն երգը, որտեղ նոտաներից մեկը չկա։ Անդո։ Ինչ արեց գառնիկը ծնվելուց մեկ օր հետո։ Մեկ օր հետո։ Ուհ։ Չգիտեմ։ Մեկ օրով մեծացավ։ Ինչ են ասում Պամելա Անդերսոնին հին Եգիպտոսում։ Անդերսոնյան բուրգեր։ Ոչ։ Նեֆերտիտի։ Ինչ կլինի, եթե Արտո Թունջ Բոյաջյանը սերավարակ ունենա։ Դժվար է զբան լինի, բայց Աստված ջան, հա, չգիտեմ։ Կլինի Արտո Փունջ Բոյաջյան։ Քոքին սևա, ինչպես սուրճը նարեք։ Ինչպես են անվանում մենաշնոր ունեցող ակաղաղին։ Ակաղաղի։ Այո։ Շաքարաքլոր։ Ինչ կլինի, եթե Արնոլդ Շվարցնեգերը դառնա ռասիստ։ Ռասամախա։ Ինչ ա լինում, երբ հարսանիկ վարողը մոռանում ա խմի քավորի կենացը։ Համադադամ։ Ո՞վ էր Աղյուս ավաճառի կինը։ Աղյուս ավաճառի հետովա։ Չգիտեմ։ Աղյուս ավաճառի կինը։ Քյապի դամ են։ Ինչպես է թիթիզ աղջիկը անվանում շատ փոքր կալանավայրը։ Սխի։ Դա զասպել։ Ինչպես բանտիկ։ Այ, ասում եմ, բան ասեցի։ Ինչ է Շարլ Ազնավուրի շնիկի անունը։ Ես գիտեմ։ Տեղի մացող կա։ Ես չգիտեմ, ասա։ Շանսոն։ Ես մտածել եմ Շարլիկ։ Շարլիկ։ Շանսոն։ Շանսոն։ Ուր են գնում տխուր լիճը, անտառն ու դաշտը։ Տխուր լիճը, անտառն ու դաշտը։ Սարի թաղում։ Թաղում, սարի թաղում։ Ինչ կդառնա մեղվի խայթոցից մահացած մարդը։ Մեղեդի։ Ինչ էր ասում քեզ հանդիսատեսը, երբ 5 ժամ անդադար երգում էիր։ Նարեկ բավե։ Ապրես։ Նարեկ ապշեցնում ես, ապշեցնում ես, շնորհավոր։ Իսկ Նարեկ Բավեն ինձ թվում է իրական դեպքեր դրա համար ծավալացիր, շատ էի լսել։ Հա, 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 շատ էի լսել արդեն։ Հերոստատիտող ինձ կգնահատի, դու չէ՞, բայց հերոստատիտողը։ Բայց շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Էլի ես ջրիկ էի։ Ամ կոմեդին այսօր։ Այս քաններ, ուզմեր դու ասեր, որ այս քաններ։